Նախ ներկայացնենք իրավիճակը ռազմաճակատում։ Այսօր վաղ առավոտյան Ադրբեջանի զինված ուժերը նորից վերսկսել են լայնածավալ հարձակողական գործողությունները, հատկապես հյուսային ուղությամբ եւ հարավային ուղությունից մի փոքր ընդհանուր առմամբ հարավային ուղությամբ, բայց մի փոքր ավելի ոչ արաքսի հովիտ։ Երկու ուղություններով էլ համառ հարձակումներ են փորձել զարգացնել, ընդ որում փորձել են զարգացնել հիմնականում հրետանային հուժկու, ուրեմն ինտենսիվ կրակոցի պարագայում հետևակով, զրահտեխնիկայի մինիմալ կիրառությամբ, շատ մեծ խթությամբ շարակազմերով, մարտակարգերով, որոնց մեր զինված ուժերը պատճառել են մեծ կորուստներ, հետ են շպրտել, ուրեմն աներեր կանգնելով, եւ բավականին մեծ են Ադրբեջանի զինված ուժերի կորուստները կենթանի ուժի տեսանկյունից այսօրվա ընթացքում եւ երեկվա ընթացքում շատ են եղել։ Հետաքրքիր, այսպես ինտենսիվության նոր մարտավարություն կարծես որթեգրած լինեն, հատկապես բարձունքները գրոհելիս, մեծ խթությամբ հետևակի կիրառություն, աննկարագրելի, ինչը մենք տեսնում ենք շատ հաճախ տեսանյութերում, ուղղակի ամեն ինչ չենք հրապարակում, այնպիսին, ինչպիսին շատ հաճախ մենք տեսել ենք միայն ֆիլմերում։ Ուրեմն այս պահին նորից մարտերը շարունակվում են, մի փոքր երեկոյան ժամերի ինտենսիվությունը նվազում է, օրվա ընթացքում մենք տեսանք նաև Ադրբեջանի հաղորդագրությունները այն մասին, որ Հայաստանի Հանրապետության տարածքում, ընդ որում սկզբից չկողնորոշված, նշում էին նախ Քարվաճառ, հետո Հայաստանի սահման, հետո Հայաստան, այսպես աշխարհագրության կարծես խնդիր ունեն, ուրեմն թիրախավորվել է մարտական հերթապահության մեջ գտնվող հրթիռային համակարգը, ինչը հատուկ ուզում ենք շեշտենք, որ լեգիտիմացնում է Հայաստանի Հանրապետության կողմից համապատասխան պատասխան քայլերը և թիրախավորումը նմանատիպ ռազմական նշանակության թիրախների Ադրբեջանի տարածքում։ Օրվա ընթացքում նաև պաշտպանության բանակը հաղորդեց, որ Ադրբեջանի զինված ուժերը թիրախավորել են ուրեմն հոսպիտալներից մեկը, ինչը մեծ հաշվով մեծ ուշադրության պիտի արժանանա ողջ աշխարհում և տեսնեն, թե ինչպես են ուրեմն բուժ հիմնարկությունները ևս թիրախավորվում, չնայած մեզ համար դա բոլորովին զարմանալի չէ, որովհետև մենք տեսել ենք դա մի քանի անգամ իրենց կողմից, եթե թիրախավորվում է եկեղեցին, նույնիսկ կթիրախավորվի նաև հիվանդանոց և հոսպիտալը։ Ընդհանուր առմամբ իրավիճակը ռազմաճակատում եղել է այսպիսին, օրվա ընթացքում կիրառվել է նաև օդուժ Ադրբեջանի զինված ուժերի կողմից, որոնք մեթաժողության չեն հասել իրենց գործողություններում, որպես կանոն թվական ամփոփիչ տվյալները մենք ներկայացնում ենք Միասնական Տեղեկատվական Կենտրոնի հարթակում առավոտյան ամփոփիչ տեղեկություններով։